Շնորհակալություն հարցերի ելույթների համար, որոնք վստահեցնում եմ կվերլուծվեն, որովհետև մենք պետք է հասկանանք հիմնական մտահոգությունները եւ կարծիքները բարձրագույն օրենսդիր մարմնի եւ նաեւ փորձեմ իմ կարճ ելույթում անդրադառնալ մի քանի ելույթների բովանդակությանը կամ հարցադրումներին։ Որոշ մտահոգություններ այս օրենքի նոր նախագիծը հանում է, որովհետև օրինակ հանրային մուլտիպլեքսում գործող հեռուստաընկերությունների համար նախատեսված է հանրօգուտ հաղորդումների մինիմալ շեմ, տոկոսը դեռ չեմ ասի, այնտեղ էլ մի քիչ տարակարծություն կա, նայում եմ ես, եւ բոլոր հեռուստաընկերությունները ինչ որ մասը իրենց եթերի պետք է հատկացնեն մանկական, մշակութային, հոգևոր, սպորտային եւ կրթական հաղորդումների, ինչը շատ կարեւոր է, հա։ Պարոն Արտակ Մանուկյանի հարցին պատասխանեմ, շատ կարևոր մի եզրույթ է, մի նորմ է մտնում նոր օրենքի նախագծի մեջ, որը կիրառվում է աշխարհի գրեթե բոլոր երկրներում։ Դա կարևոր իրադարձության նորմն է, որի սահմանումը պետք է տա հանձնաժողովը եւ որը այն միջոցառումների կամ իրադարձությունների ցանկն է, որին մերթ հեռուստաընկերությունները պետք է անդրադառնան, որը կապված է դա քաղաքական գլխավոր կամ կարևոր իրադարձությունը կապ չունի, որ Աստված չանի, այսօր ինչ որ ահաբեկչական ակտ է եղել եւ դրան պետք է անդրադառնան։ Դա օրինակ նույն Տիգրան Պետրոսյանի ծնունդն է։ Դա որոշ մեր մեծերի, հա, հոբելյաններն են։ Այսինքն դա այն մշակութային հոգևոր շերտն է, որին հեռուստաընկերությունները ըստ մեր հանձնաժողովի կազմված ցանկի, հա, կամ հուշամատյանի, այսպես ասեմ, նրանք պետք է պարբերաբար անդրադառնան։ Եվ երկրների փորձը այնպես է, որ 2, 3, 5 տարին մեկ այդ ցանկը փոփոխվում է, որտեղ վերջո պետությունը արդիականանում է, հա, առաջնությունները կամ արժեքները նույնիսկ ցանկը փոխվում է եւ այլն։ Այսինքն որոշ խնդիրներ այստեղ նոր օրենքը լուծում է։ Տեսեք, դուք քաղաքական մարմին եք եւ դժգոհությունները մեծ մասամբ գնում են քաղաքական ոչ միգուցե հավասար լուսաբանման մասին, ընդհանրապես քաղաքական process-ների ուղեկցության մասին է դժգոհությունները եւ նրանք այո շատ ժամանակ աղաղված են եթերում լինում։ Մեզ հանձնաժողովին, որը խորացած է այդ գործերում, շատ ավելի այլն է մտահոգում, որովհետեւ հավատացնում եմ ձեզ, այդ քննադատությունը, որ կա հարկի կամ անհարկի, այստեղ մարդիկ կան, որոնք այդ թոհուբովով անցել են, հա, ես վերադարձնում եմ Հովիկ Իգիթյանին այդ բանը 90-ական թվականներին նույնն էր կեսերին, նույն Անդրանիկ Քոչարյանը կհիշի, մեզ դաժանորեն քննադատում էին անհարկի։ Այն ժամանակ չկար ինտերնետ իհարկե, բայց կային տասնյակ լրատվամիջոցներ, տպագիր, որոնք ամեն ինչ գրում են, ինչ հնարավոր է։ Ես մի քանի արկղ ունեմ պահած միայն իմ մասին։ Եվ հավատացնում եմ ձեզ, դա մեր աշխատանքին չէր խանգարում։ Ինչ որ կարելի էր շտկել, շտկում էինք, ինչը չէինք կարող չենք շտկում եւ պատասխանում էինք մեր գործունեության համար, ոչ թե պատտվող լուրերի։ Մեզ ավելի շատ անհանգստացնում է այլը։ Տեսեք, մենք համատում ենք 19 թվականը 18-ի կամ 17-ի հետ եւ պարզվում է քաղաքական հաղորդումների հաշվին, քաղաքական հաղորդումները, քանի որ հետաքրքրությունները մարդկանց հեղափոխությունից հետո ավելի մեծ են, հա, զանգվածները քաղաքականացված են, քաղաքական հաղորդումների տոկոսը մեծացել է եթերում եւ նվազել է կրթական, մշակութային եւ մանկական հաղորդումների տեսակարար կշիռը։ Դա մեզ ավելի շատ է մտահոգում, այսինքն մենք ուզում ենք առաջերտին օրենսդրությունը այդ բազային մեր արժեքների կարգավորումը տա, ոչ թե այս կամ այն պաշտոնյային քննադատել են թե ոչ։ Դա ձեր անձնական հարաբերությունների մեջ է, որը շատ ժամանակ վատ եք կատարում։ Հերքում չեք պահանջում, դատարան չեք դիմում, հա։ Բանի երկխոսության մեջ չեք մտնում եւ այլն, հա։ Շատ կարեւոր է։ Եվ երկրորդը ինչ կուզենայի առիթը ասեի, տեսեք, այս 1.5 տարվա մեջ խորհրդարանը ընդունել է 4 փոփոխություն, որը կապված է մեր բնագավառ հետ հեռուստատեսության եւ ռադիոյի։ 5 նախագիծ կար, մեկը պարոն Արտակ Մանուկյանի եւ Վարազդատի հանվեց, հա, բայց բոլոր 5-ը, որի 4-ը ընդունվել էր, վերաբերում էր գովազդի կարգավորմանը հեռուստարադիոյի եթերում։
Ես չեմ կարծում, որ ամենամեծ առաջնությունը, որը կանգնած է այն մարտահրավերին, որ կան, վերաբերում են գովազդին։ Ես սա ընդամենը փաստում եմ, որ դուք բարձրացրեցիք, հարգելի պատգամավորներ, տասնյակ խնդիրներ, որի կարգավորումը ձեր ձեռքում է։ Սա որպես փաստ էլի նշեմ, որպեսզի մենք ավելի ուշադիր լինենք։ Շատ խոսվեց սեփականատերի թափանցիկության, ինչ որ նոր նորմեր, այսինքն մեծանում է, ես միգուցե սխալ եմ էթիկ օրերանում, որ խոսում եմ նոր օրենքի մասին, բայց ինչ որ խնդիրներ լուծվում է այնտեղ, սակայն իմ խորին համոզմամբ դա խնդիրները չի լուծում։ Դա խնդիրները չի լուծում, խնդիրը լուծում է բովանդակային պահանջները։ Ես միշտ այդ կենցաղային օրինակներ եմ բերում իմ համար, որ պարզ լինի, երբ որ մենք գնում ենք բենզալացիկային բենզին լցնելու, հա, լիցքավորելու մեր մեքենաները, մենք չենք նայում դա ումն է։ Մենք նայում են սպասարկման եւ բենզինի որակին։ Այն ստանդարտներին, որոնք դրված է, եթե ստանդարտները պահպանվում են, շատ նորմալ է, եթե չէ։ Այսինքն, եթե լինի այն բովանդակային նորմերը, որը մենք կարծում ենք, որ նոր օրինագծում եւ ամբողջ դաշտում պետք է լինեն, ապա սեփականատերը, եթե չկարողանա օգտագործի որպես միշտ կրկնում եմ այդ բարակապակցությունը, որպես բութ քարոզչական միջոց, որևէ կապ չունի դա ում սեփականությունն է, որտեվ այդ տվյալ անձը, եթե չի կարող իր անձնական նպատակների համար վերդասելով իր անձնական կամ կուսակցական շահերը օգտագործել այդ լրատվամիջոցը, ինքը այն չի օգտագործի։ Հասկանում եք, այսինքն բացի, ինչը շատ կարևոր է, թափանցիկությունից շատ կարևոր են նաև այդ բովանդակային նորմերը, որոնք ինչ որ չափով օրենքի նոր նախագիծը տալիս է։ Ճաշակի չափորոշիչներ չկան եւ չեն կարող լինել, դա մեկ։ Երկրորդը, երբ որ մենք խոսում ենք հեռարձակողների մասին, նրանք պետք է բավարարեն բոլոր սոցիալական խմբերի, բոլոր շերտերի, տարեկային, սոցիալական, ճաշակային պահանջմունքները։ Եվ եթե մարդիկ կան, որոնք սիրում են անունը չտամ SS երկչի համերգը, ապա այդ երկչի համերգը եթերում պետք է լինի։ Եթե պահանջարկ կա հնդկական սերիալ նայելու, որ իր մեջ չի պարունակում էրոտիկա, բռնություն, կոչեր, հա, եւ այլն, ապա այդ մարդիկ պետք է հնարավորություն ունենան այդ սերիալը նայել։ Սա իմ բան անփոփոխ է։ Մենք ես մի բան էլի հիշեմ, մենք 1995 թվականին, երբ որ պետք է լինել այոս համառությանը համերգը, մենք կազմակերպում ենք, գեղարվեստական խորհուրդը հատուկ հավաքվել էր, որպեսզի որոշի Արամ Ասատրյանին ելույթի իրավունք տալ, թե չենք, մի հատ շատ սիրուն երգ ուներ, ռաբիշ չէր, նորմալ մշակույթային, մենք նստած որոշում ենք, արդյոք դա ճիշտ էր, իհարկե ոչ, բայց այն ժամանակ մենք պետական հեռուստաընկերություն էինք, այլ հեռուստաընկերության չկար, սովետական ստանդարտներով են գնում եւ այլն։ Սակայն ճաշակների բազմազանությունը ապահովում է այդ հեռարձակողների ամբողջ կազմով։ Մեկը կտա լավ դասական երաժշտություն, մյուսը կտա մի քիչ ավելի ցածրաճաշակ մեր կարծիքով բովանդակություն, բայց եթե նրանք չեն հակասում օրենքին, չեն հակասում նորմերին մեր մոտ ընդունված, ապա ճաշակ պահանջել այդ հեռուստաընկերություններից դա օրենսդրական նորմ չի, որի մասին չարժի խոսել։ Այստեղ հնչեց մեր հանձնաժողովի անդամի մասին կարծիք։ Դորյուն Առաքելյանի ընդհանրապես այդ հարցը հրապարակավ չի խոսվում, բայց միշտ շատ ժամանակ մասնավոր զրույցներում, սոցցանցերում, հիմքազմա ես կուզենայի շատ կարճ անդրադառնալ այդ հարցին եւ փորձել վերջակետը դնել։ Այո, ամբողջ կազմը մեր հանձնաժողովի ձևավորված է մինչև 2018 թիվը։ Կազմում են շատ տարբեր մարդիկ, տարբեր ուղի անցած, տարբեր քաղաքական հայացքներով։ Այնտեղ կան երկու հոգի, որոնք կռվել են Արցախյան պատերազմի ժամանակ։ Կա նախկին նախարար, կա անձնավորություն, որը եղել է ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարը, կա մեկը, որը ղեկավարել է մանկական ալիք, եւ մենք բոլորով կարողանում ենք ապահովել օրենսդրական նորմերը եւ ներդաշնակ փորձել կարգավորել այս հեռուստաընկերությունների աշխատանքները։ Ես լիակատար բոլորին վստահում եմ, մենք ունենք շատ տարաձայնություններ, հա, ինձ շատ ժամանակ
շատ ջանք այն ձանից պահանջում, որպեսզի ես ինչ-որ բանում համոզեմ։ Մենք վիճում ենք, բայց հավատացնում եմ ձեզ, այդ մարդիկ հայրենասեր, իրանց գործը սիրող մարդիկ են եւ ես բոլորին խնդրում եմ, այլևս այլ կամ այն կուսակցական պատկանելիությամբ մարդկանց չպիտակավորել։ Նրանք այս երկրի քաղաքացիներ են, նրանք ազնիվ մարդիկ են եւ իրենց կարողությունների չափով փորձում են կայացնել այս դաշտը։ Ես նորից եմ կրկնում, այս մի քիչ էթիկայից դուրս խնդիրները եւ մեր ամենաավակ ընկերն է Կորյուն Արաքելյանը, որը շատ լավ մշակութաբան է, լավ բանբաներ է, հա, եղել է, բայց իմիջիալոց այդ նույն մարդը 2003 թվականին Բաղրամյան պողոտայում դուբինկայով ծեծակել։ Ոչ բոլորն են այստեղ այդ ծեծը կերել։ Սա մեր հանձնաժողովի մասին։ Մի խնդիր էլ կա, տեսեք, մենք խոսում ենք միշտ պահանջներ ենք դնում հանրային հեռուստաընկերության առջև, չէ՞։ Մենք չափում ենք տոկոսները, հանրօգուտ հաղորդումների կրողը պետք է լինեն բոլոր հեռուստարադիո ծրագրերը, որոնք հանրային մուլտիպլեքսում են։ Ես առաջ անգամ չեմ ասում, բոլորը պետք է ինչ-որ չափով լինեն հանրային հեռուստաընկերություն։ Այն հեռուստաընկերությունները, որոնք անվճար հասանելի են Հայաստանի ամբողջ տարածքում։ Ինչ է դրա համար պետք։ Աջակցություն։ Դուք փորձեք պահանջել հանրային հեռուստաընկերությունից լավ բովանդակություն, հանելով իրանցից, հա, այդ պետական ֆինանսավորում։ Կաղորանք իհարկե ոչ։ Պետությունը վճարում է հանրային հեռուստաընկերությունին որակյալ հանրօգուտ բովանդակության համար։ Եվ այդ պատճառով է, որ բոլորը գիտեն իմ կարծիքը, ես դեմ եմ, որպեսզի տան այդ հնարավորությունը, ինչ քողի տակ էլ դա չլինի, գովազդի հնարավորությունը հանրային հեռուստաընկերությանը։ Ունեմ նաև ալտերնատիվ տարբերակ։ Այն գումարները, որը աշխատում է հանրային հեռուստաընկերությունը գովազդի միջոցով, այդ մասը հանել պետական ֆինանսավորումից, ստեղծել մի հիմնադրամ, որի հոգաբարձուների խորհրդանիշները կլինեն էլի հարգված մարդիկ, եւ այդ գումարի միջոցով պատվիրել հանրօգուտ կոնտենտ նաև այլ հեռուստաընկերություններին։ Եվ դուք կտեսնեք, եւ այդ փորձը կա շատ երկրներում, նաև բալթյան երկրներում։ Հանրօգուտ կոնտենտը մեծ գումարներ է պահանջում։ Այսօր տեղեկատվական դաշտում, կոմերցիոն դաշտում եւ Բաբկեն Թունյան այդ բաները բերեց, տվյալները այդ գումարները չկա հանրօգուտ կոնտենտ ստեղծելու համար։ Այսինքն նոր օրենքը ընդունելուց հետո կարծում եմ մենք լուրջ պիտի զբաղվենք այն բանով, որպեսզի փորձենք, հա, եւ հրավիրել հեռուստաընկերություններին նորմալ դիալոգի եւ փորձել աջակցել իրենց, որպեսզի այդ հանրօգուտ կոնտենտը լինի ոչ միայն հանրային հեռուստաընկերությունը, որը ընդամենը միակն է, հա, այն բոլոր հեռարձակողներով բավարարելով մարդկանց նաև այդ բարձր պահանջմունքները։ Սա էր, որ ես ուզում եի ասեի, ես որպես նախագահ ինչ եմ արել, ես չեմ արել, հանձնաժողովն է արել եւ այս տարեկան հաղորդման մեջ մենք փորձել ենք դա ներառել եւ վերջի հարցը ֆուտուրիստական ինչ կլինի։ Դժվար է ասել, որովհետեւ այդ բառը ես շատ եմ սիրում, պայթունային արագ զարգացումը տեղեկատվական տեխնոլոգիաների։ Ամենամեծ խնդիրը, որ վաղը չեմ սոր տեսա լսողական արտադրության հարթակներ կամ արտադրողներ կլինեն միլիարդավոր մարդիկ, ինչը արդեն այսօր կա։ Ցանկացած մարդ, որը ձեռքը հեռախոս ունի, նկարահանող, ինքը դառնում է տեսալսողական արտադրանքի ծառայությունների մատուցող։ Մտնում է Facebook, հա, նկար է գցում եւ տեսականորեն 3-4 միլիարդ մարդ կարող է հետևել այդ տեսալսողական արտադրությանը։ Եվ դուք շատ լավ գիտեք, այսօր բլոգերներ կան, որոնք շատ ավելի մեծ լսարան ունեն, քան որոշ հեռուստաընկերություններ։ Ինչ անել, առաջինը բոլորը ասում են, որ ի վերջո տեխնոլոգիաները կբերեն այդ ներդրված խմբագրին, որը կպահպանի այն ստանդարտները, որին համաձայնության կգան, օրինակ միջազգային հանրությունը, ՄԱԿ-ի միջոցով կամ եվրոպական կառույցների, ես չգիտեմ։ Սա մեկն է, որը կնվազեցնի այն ոչ հանրօգուտ կոնտենտը, որը ունենք, բայց ինչպես մենք սովորում ենք կորոնավիրուսի պայմաններում ապրելուն, այնպես էլ մենք պետք սովորենք այս խաոտիկ, հա, բազմազան տեղեկատվական հոսքերի մեջ ապրելու, որովհետև ամբողջը կարգավորել հնարավոր չի։ Այսքանը ինքը շատ մեծ թեմա է, շատ շնորհակալ եմ նորից ձեր արձագանքների համար, ձեր ժամանակը խլելու համար, ես էլ ձեզ ցանկանում եմ բարեհաջող աշխատանք, շնորհակալություն։